44-օրյա պատերազմում վիրավորում ստացած 60-ից ավելի երիտասարդ անվճար ուսում կստանա։ Հայ կրթական հիմնարկության անդամները որոշել են այս տարի ոչ մրցութային կարգով տղաներին կրթաթոշակ հատկացնել։ Քանի որ մեր ֆոնդերն են սահմանափակ, մեր տնորների խորհուրդը որոշեց, որ վիրավորում ստացած բոլոր տղաները պետք է անխտիր բոլորը ստանան կրթաթոշակ ամբողջ ուսման վարձի տեսքով։ Իսկ այդ վարձերը շատ են, հավատացեք, 400,000-ից մինչև 2 միլիոն օրինակ ամերիկյանի վարձավճարը, եւ մենք կվճարենք տղաների ուսման վարձը պայմանով, որ պետք է լավ սովորեն։ Մեր միակ պայմանը դա է, մենք իրենց տարիներ շարունակ կհովանավորենք, միայն խնդրում ենք իրենց պրոգրես ունենալ, առաջընթաց, լավ սովորեն, քանի որ մենք միայն գիտելիքով ու մեր խելքով ենք կարողանալու աշխարհին ներկանալ, մեր կյանքը էլ ավելի բարեփոխելու դեպի լավը դարձնել։ Նաև ունենք պատերազմի մասնակիցներ, 400-ից ավել դիմորդներ, իրենց դեպքում մենք մի քիչ մրցակցային ենք արել, այսինքն փորձում ենք գնահատականներին էլ ուշադրություն դարձնել։ Հայ կրթական հիմնարկության հանձնաժողովի անդամները, բարերարները հատուկ են եկել Հայաստան տղաների հետ անձամբ ծանոթանալու և շնորհակալություն հայտնելու հայրենիքի նվիրյալ զավակ լինելու համար։ Ալիս Պողոսյանը հարցազրույցի ամբողջ ընթացքում հուզված էր, ասում է, դժվար է լինել հայրենիքից հեռու, հատկապես պատերազմի ժամանակ, երբ գիտես երկիրդ ու ժողովուրդդ վտանգի մեջ են։ Մեզ համար ինչու է կարևոր, ինչպես դուք տանջվեցիք այստեղ այդ օրերին, որ կռիվը անցնում էր, մենք էլ ենք ձեզ հետ, լացում ենք և տանջվում ենք, բայց չենք կարող ոչինչ անենք։ Այդ պատճառով հիմա նրանք, որ մեր հերոսներն են, ուզում ենք, որ գիտենան իրանց պաշտպանությունը մեր երկրին, բավական շնորհակալ ենք դա լինի Ամերիկայից, դա լինի այլ երկրներից, և ուզում ենք մեր շնորհակալությունը ավելի ուժեղ կերպով ցույց տանք, դա այն է, որ իրենց մեջքին կանգնենք, ինչպես իրենք երկրի մեջքին կանգնեցին։ Դեռ վերականգնողական փուլում գտնվող այս տղաները ստացած հնարավորությունը բարձր են գնահատում, այլևս չեն մտածի վատ առողջ վիճակում աշխատելու մասին։ Սա լավագույն հնարավորություն է կենտրոնանալու և լիարժեք կրթություն ստանալու համար։ Երբ որ կռվի դաշտից տեղափոխվում ես այստեղ, որ զգում ես, որ քո թիկունքը ավելի քան հզոր է, նման մարդկանց շնորհիվ, մեր արտերկրում ապրող մարդկանց շնորհիվ, բարերարների շնորհիվ։ Շնորհակալություն բոլորին լավ նախաձեռնության համար։ Ինչպես սովորում եմ Երևանի Պետական Համալսարանի մագիստրատուրայի առաջին կուրսում, արդեն ավարտել եմ, հանդիսանում եմ երկրորդ կուրսի ուսանող, ընկերներից իմանալու, որ կա Հայ կրթական հիմնադրամը, այն ֆինանսավորում է ուսանողներին, ովքեր ունեն բարձր առաջադիմություն, սակայն ինչ-որ պայմաններով չեն սովորում անվճար հիմունքներով, դիմել եմ այս կրթական հիմնադրամին։ Մեծ բեր է ընկնում թե մեր ուսերից, թե մեր ծնողների ուսերից, այս ամենը ավելի շատ են կենտրոնանում ուսման վրա, բնականաբար ավելի շատ արդյունք են ակնկալում, թե նման դեպքերում, թե ավելի սովորելու հետ կապված, և հուսանք շարունակական կլինի, մենք էլ ինչ-որ կարանք կաջակցենք այս ամեն ինչի մեր սովորելով։ Մադլեն Մինասյանը տղաների հետ կիսվեց իր փորձով։ Ժամանակին նա նույնպես օգտվել է հայ կրթական հիմնարկության ծրագրերից։ Այսօր արդեն նա հանձնաժողովի անդամ է և կարողանում է իր փոքրիկ օգտությամբ լինել ուսանողների կողքին։ Կրթաթոշակ եմ ստացել գնահատականների և ապակա պոտենցիալի դիմաց, և դա ինձ պարտավորեցրել է իմանալով, որ բացի իմ հայրիկից, մայրիկից, իմ կողքին մարդ կա, որ ինձ հավատում է, որ ուզում է իմ հաջողությունը և կարևորում է իմ դերը այս աշխարհում, դա ինձ թև է տվել, և հույսով եմ, որ այսօրվա մեր տղաները նույն թևերը կստանան և կհասկանան, որ մի ամբողջովին ընտանիք, ազգ իրանց հաջողությունների է սպասում։ Հայ կրթական հիմնարկության կրթաթոշակային ծրագրի պատասխանատու Վահիկ Պետրոսյանը և Հայ կրթական հիմնարկության հայաստանյան մասնաճյուղի տնորեն Արմինե Հարոյանը տղաներին հավաստագրեր հանձնեցին։ Հայ կրթական հիմնարկությունը պատերազմից հետո ամբողջությամբ փոխհատուցել է վիրավորում ստացած 70 տղաների և 200-ից ավելի պատերազմի մասնակիցների ուսման վարձը։ Այս տարի կրթաթոշակային ծրագրին Հայաստանի տարբեր բուհերի 2500 ուսանող է դիմել։ Ապագան ամուր է, երբ կրթությունը բարձր մակարդակում է, կարծում են հայ կրթական հիմնարկության ներկայացուցիչները։ Հասմիկ Վարադյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։